Պատմությունից հայտնի է, որ գրչով հայրենիք հետ չեն բերում կամ հողեր հետ չեն բերում։ Դուք եղել եք Ռազմասնաբերության կոմիտեի նախագահ։ Ինչ է արվում այդ մասով, քաղաքականությունը ինչպիսին է ռազմասնաբերությունը զարգացնելու առումով։ Այսօր ռազմարդյունաբերության ոլորտում ականատես ենք լինում քանդող գործողությունների, անգործության ավելի շուտ առաջին հերթին եւ երկրորդ հերթին քանդող գործողությունների, որովհետեւ այն, ինչ այսօրվա կառավարությունը հայտարարել է իր ռազմավարություններով, իր ծրագրերով, ուղղակի բացահայտ կերպով չեն իրականացնում, մի բան էլ դրանով պարծենում են իրենց կատարողականի ելույթների ժամանակ։ Ռազմարդյունաբերության ոլորտում լիազոր մարմինները իրենց լիազորությունները ուղղակի կերպով խախտել են, իրենց պարտականություններից հրաժարվել են, կենտրոնացած են մի քանի, այսպես ասած, PR գործողությունների վրա, բայց հասարակ բան ասեմ, ռազմարդյունաբերության զարգացման բյուջեն 5 տարի է թերակատարվում է, թերակատարվում է ահռելի տոկոսով, ասենք ոչ թե 10-20 տոկոսով, այլ 70-80 տոկոսով զարգացման բյուջեն թերակատարվում է։ Ու լավ ասացիք, գրչով հետ չեն բերում, սրով են հետ բերում։ Մենք պետք է ուժի գործոն դառնանք էլի, որպեսզի մեր հաղթանակները, որ մայիսի 9-ով նշում ենք, մայիսի 9-ին նշում ենք, հետ բերենք այդ հաղթանակները։ Մեզնից խլած հաղթանակները պետք է հետ բերենք։ Ասացիք, որ մոտավորապես 80%-ով թերակատարվում է ռազմարդյունաբերության բյուջեի պլանը, ինչը չի արվում եւ ով է դրա պատասխանատուն։ Դե զարգացման բյուջեի մասին եմ խոսում, զարգացման համար ուղիղ պատասխանատու կա, դա բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը եւ ռազմարդյունաբերության կոմիտեն, որոնք, չգիտեմ, տասնյակ միլիոնավոր դոլարներ բյուջեով նախատեսված, դրանից ծախսում են 10-20%-ը արդեն 5 տարուց ավել է։ Եվ դա ուղիղ պարտականություն է, ոչ թե հայեցողական է բյուջեն, պետք է հասկանանք, հա, մենք անընդհատ կարծում ենք, որ լավ բյուջեով մի բան գրեցին, տարվա ընթացքում ինչ ուզես, ինչ ձևով կուզես կփոխեն, բայց 2024 թվականի սեպտեմբերին ռազմարդյունաբերության զարգացման բյուջեից հանել կեսը եւ ուղղել, ասենք, պարեկների աշխատավարձերին կամ, չգիտեմ, եւ այլ տարատեսակ երկրորդային ծախսերի, դա կարծեմ որ ուղիղ հանցագործություն է։ Հանցագործություն երկրի նկատմամբ։ Բա այս պայմաններում ինչպես են պատրաստվում Հայաստանի խաղաղություն բերել, որի մասին Նիկոլ Փաշինյանը բազմիցս հայտարարել է, այսօր էլ իր ուղերձում է ասել պաշտոնական։ Դե այդպիսի խաղաղություն չի լինում։ Չկա խաղաղություն, եթե դու ուժի գործոն չես։ Խաղաղությունը ուժերի բալանսով է կազմում եւ կազմակերպվում։ Չլինի ուժերի բալանս, չլինի ուժ մեր կողմից, չի լինի խաղաղություն։ Մենք պետք է լինենք ուժի գործոն, մենք պետք է լինենք դիմացի այն ուժը, որի վրա կվախենան կրակել։ Այս տեմպերով հնարավոր է դառնալ ուժի։ Այս իշխանությամբ հնարավոր չէ։ Այս իշխանությունը մեզ մեր թուլությունն է ապահովում, ոչ թե ուժը։ Դուք այս իշխանության ժամանակ եղել եք կոմիտեի նախագահ։ Ամեն դեպքում ինչ խոչընդոտների եք հանդիպել, արդյոք որևէ ճնշումներ եղել են կամ այլ գործոններ, որոնք խանգարել են զարգացնել ռազմարդյունաբերությունը։ Դե իմ պաշտոնավարման ժամանակը համընկավ այն կառավարչական քաոսի հետ 2019 թվականի, երբ որ ընտրությունից հետո երկար ժամանակ չէր կազմակերպվում կառավարությունը, համարյա կես տարի չունեինք կառավարություն։ Եթե հիշում եք, կառավարության կառուցվածքի ու գործունեության մասին օրենքը ընդունվեց 2019 թվականի մայիսին, ԲՏԱ նախարարությունը այդ ժամանակ կազմակերպվեց, ռազմարդյունաբերության կոմիտեն այսպես պաշտպանության նախարարությունից տեղափոխվում է բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության ենթակայության տակ, եւ այդ ընթացքում խոչընդոտները սկսած բյուրոկրատական, վերջացած քաղաքական խոչընդոտներից ամեն ինչին ականատես եմ եղել։ Ականատես եմ եղել, թե ինչպես կառավարության նիստերի դահլիճում մի բան ասում էին, մի ուրիշ բան անում էին։ Ականատես եմ եղել, թե ինչպես գլխավոր շտաբի պետը այն ժամանակվա հայտարարում էր, որ ինչ պետք է առնում ենք, բայց պատերազմի ժամանակ ես իմիջիայլոց ոչ միայն կոմիտեի նախագահ եմ եղել այս իշխանության ժամանակ, այլ նաև առաջնագծում մարտիկ եմ եղել, ավագ հրաձիգ եմ ծառայել 20 թվականի պատերազմի ժամանակ։ Տեսել եմ այն միջոցների բացակայությունը, որ ասում էին եւ երաշխավորում էին, որ ինչքան պետք է ունենք։ Անձամբ ականատես եմ եղել, անձամբ ականատես եմ եղել բարձր մակարդակի ստախոսության հանցագործության։ Հանցագործության մասին այդ մասով հաղորդում ներկայացրել եք պարոն։ Հարցաքննվել եմ պատերազմից հետո հատուկ քննչական ծառայությունում եւ ինչ պետք էր ասել եմ այդ մասին։ Անջատված մասով, ասենք, օրինակ, գործ հարուցել եւ Չէ, իմ նկատմամբ գործ հարուցած կա, իմ նկատմամբ երկու քրեական գործ կա հարուցած, հա, մեկը ազգային անվտանգության ծառայությունից, մեկը հակկոռուպցիոն կոմիտեից, մեկը դատական։